եւ մարդու մտածողության տեսակի նրա տարիքային առանձնահատկությունների նրա ալերգիկ ֆոնի հետ կապված։ Ասենք եթե խոսքը վերաբերվում է ասենք այնպիսի հիվանդության, ինչպեսին այսօր մենք քննարկման նյութ է բարբերական հիվանդությունը, ապա դա մեր օրգանիզմի որոշակի տեսակների, մարդկային որոշակի տեսակների հզոր պաշտպանողական մեխանիզմ է։ Հիմնականում այդ մեխանիզմը ունի այդպես ասած ելքից դուրս գալու միտում, նպատակ, եւ ինչ է կատարվում, եթե սխալը անցնում է որոշակի չափից, այսինքն իմ երիերվոր օրգանիզմ հարմարվում է, հետո հանկարծ ստացվում է այնպես, որ այլևս նա կարող է վնաս պատճառել լրջորեն իրեն, ասենք արյան համակարգը խախտվել կամ լրջորեն մեծ փորձության առաջ կանգնի օրգանիզմը, ապա նա ձեռնարկում է ասենք նոպա բարբերական հիվանդության սովորաբար ընդանում է նոպայի տեսքով, և ինչու ենք ասում բարբերական, որովհետև ժամանակ առ ժամանակ բարբերաբար այդ հիվանդությունը վերսկսվում է և նորից նոպայի առաջանում։ Հարցը նրանում է, որ այդ նոպան շատ կարևոր հայտարարություն է, Հայաստանում չափազանց շատ կա բարբերական հիվանդներ, շատերը չգիտեն մոտեցման իրենց սկզբունքները։ Հարցն առնում է, որ այդ բարբերական հիվանդությունը հզոր պաշտպանական մեխանիզմ է, և նա, եթե մենք հասկանում ենք նրա առաջացման մեխանիզմը, ապա չափազանց դրական դեր է կատարում։ Դրական դեր օրգանիզմին դուրս բերելով այդ ծանր կացությունից, այդ ծանր իրադրությունից։ Հետևաբար, ինչումն է բանը, երբ որ բարբերական հիվանդության այդ դասական ձևը, այն տիպիկ ձևը, որը պետք է առաջանա, այդ առաջանում է հզոր, ինչպես ասած, որովայնային կամ երբեմն պատահում է կրծքավանդակի շատ ուժեղ ցավերով և բարձր ջերմության, ընդհանում է ջերմություն 30-39, մինչև 41 աստիճան, և հիվանդը այդպես ընկնում է մի տեսակ կրիտիկական վիճակի մեջ, հայտնվում ցավեր, ախորժակի բացակայություն, որը նույնպես ունի հզոր պաշտպանողական մեխանիզմ, երբ որ օրգանիզմը փակում է ախորժակը, որպեսզի կարողանա ինքը զբաղվել այդ կացությունից օրգանիզմ դուրս բերելու նպատակով։ Հետևաբար, ինչ է կատարվում նոպայի ժամանակ։ Նոպայի ժամանակ բարձր ջերմության տակ օրգանիզմը քայքայվում է տարածյորեն, կարծեք, եթե այսպես կոշտ օրինակ բերենք, կարծեք կարակը դրել է կրակի վրա և ձեր կարակը հալվել է, այդպես բարձր ջերմության տակ հալվում է, չեզոքացվում է, այսպես դեպի աղեք ստամոքսեն համակարգ է վերադառնում մեր հյուսվածներում կուտակված այն խարամը, այդ կուտակումները, այն սխալի հետևանքով, երբ որ նրանք մեր օրգանիզմում, մեր հաստաղիքներում չեն վերամշակվել, և ահա և մի 2-3 օր գուցե ավել կամ պակաս այդ նոպայի ժամանակ օրգանիզմը հասցնում է այդ ամբողջ կուտակված խարամը։ Երբեմն ես օգտագործում եմ, պես քիչ կոշտ է հնչում, աղպը կուտակվում մեր օրգանիզմում մեր սխալների պատճառով, ահա և անցնում է, կարծեք թե օրգանիզմը այդ չափից դուրս է գալիս և լավ է զգում, կարծեք հիվանդ չէ։ Այսինքն հիվանդության առաջացման պատճառը առաջի հերթին ոչինչ սննդակարգի օգտագործումն է։ Այո, սննդակարգը այստեղ կատարում է չափից ավելի, կատարում է առաջնակարգ դեր, սննդակարգը կամ ոչ մի ուրիշ բան, այսինքն չկա մեկ ուրիշ բան, ասենք բարբերական հիվանդություն առաջանա վախից, բարբերական հիվանդություն առաջանա ասենք ստրեսային վիճակներից կամ ասենք վարակից, վիրուսից, չգիտեմ ինչ որ կուզեք ասեք, բայց դա ուղիղ կապ ունի բարբերական հիվանդությունը և սննդակարգը սխալ, միայն ինչու նույն սխալ կատարող մեր ասենք ժողովրդի մեջ, ինչու մեկը բարբերական հիվանդությամբ հիվանդանում է այդ սխալը կատարելուց, մեկ ուրիշը չի հիվանդանում։ Հարցը նրանում է, որ օրգանիզմը այդպիսի յուրահատկություն ունի իր գենետիկական
այսինք պաշտպանության ձևը ինքնտրել է այդ օրգանիզմի ընտրում իրեն պաշտպանելու ձևը մեկ ուրիշի մոտ կարող է դա պաշտպանության ձևը ընտրի բրոնխիալ ասթմա եւ շնչահեղձ լինում մեկ ուրիշը սրտի ցավերով մեկը այլ դեպքում արյան ճշմամ բարձրացումով եւ այլ բազմաթիվ կայլ այդպես հիվանդությունը վերաբերել բազմաթիվ օրինակներ բերել հիմա այսպես նշանակվում է Barberakan hivandutyuna chonshelu ayn espes asats garsek yelkis durs berelu michots nishanakvum e kam jermichetsunov vora yes hamarum em tsayraher sxal motetsum vortev jermutyuna chapazans tank arjek e vorpisi karogana ait kharama durs berel organizmis myus yervor nishanakum en ցավ հանգստացնում նորից ճնշում է ցավը եւ հանգստացնում եւ ջերմեջացնում եւ ամենա կարեւորը որ ես որպես բժիշկ համաձայն չեմ որ դեպի բազմաթիվ հիվանդներ ինձ դիմել են եւ ես մեծ հաջողությամբ բուժել եմ այն մարդկանց որոնք լսող կարգապահ են եղել եւ կարողացել են իրենց կենցաղում շտկել իրենց սխալները դա կոլխիցինի պրեպարատն է կոլխիցինը նշանակվում է եւ կոլխիցինով կարելի է մարդը որ ապրի իր սխալներով նոպատը լինի կոլխիցին կխմի այդպես ասած մի փոքր կճնշի բայց այդպես առաջանում է արատավոր մի շրջապտույտ ինչպես ասենք օղակի մեջ սկյուռիկն է վազում այդպես փաստորեն առաջանում է այդ օղակը պաթոլոգիկ կամ պաթոգեն օղակի առաջանում ինչ է հարկավոր ուղղակի հարկավոր է հասկանալ դա եւ չդիմել առաջին հերթին բժշկի որտեղ բժիշկը ուրիշ բան չունի անելու այսօրվա բժիշկը որ բավականին ծանրաբերնված են իմ կոլեգաները բժիշկները շատ այլ պետք է նա կարողանա իմանալ եւ մայրերը իմանան որ ինչպես իրան մենք ասեմ 7000 հասակում են հիվանդանում հատկապես տղաներն են հիվանդանում եւ նույնիսկ Գերմանիայում առաջ անգամ այնտեղ հայտնաբերել են հայ այնտեղի բնակիչ մարդկանց մոտ բարբերական հիվանդություն եւ նրանք անվանել են Երևանյան հիվանդություն ապստո Երևանյան հիվանդությունը մենք մեր այսպես խոսքի մեջ չենք օգտագործում որպես դասական խոսք Երևանյան չէ այլ բարբերական է իրական հիմա հիշումն է բանը ընդամենը նույնիսկ մի քանի խորուր տալով կարելի է բացահայտորեն կանխել բարբերական հիվանդության առաջացումը իսպար վերացնել օրգանիզմից իսպար վերացնել հետևաբար դա երբեմն մտածում են որ դա գենետիկական ժառանգական ցագում ունի ես այդպես համաձայն չեմ այդ քննդրին միայն մի բան որ այնքանով ցագում ունի մեր տեսակի հետ մեր գենսավի մեր մարմնի այսինքն իր պաշտպանելու մեխանիզմը գտնելու առումով նա ընտրել է այդ մեխանիզմը դե հիմա ինչու անվանենք դա ժառանգական եթե մենք կարող ենք այսօր մեր սննդակարգով մեր մտածողությամբ մեր կարգապահությամբ իսպար վերացնել այդ հիվանդությունը Պաստորեն ձեր ասելով հիվանդության պատճառը սննդակարգի խարոքն է, ոչ ճիշտ սննդակարգն է։ Հիվանդության բուժումը կարող է ճիշտ սննդակարգով միանգամայնացնել, եւ դրանից հետո արդեն մարդը կարող է համարել, որ ինքը առողջ է, եթե պահպանի հետագայում նաեւ այդ բոլոր ավանդույթները։ Եթե պահպանի, այո, շատ հրաշալի։ Այդվում քաղցկեղը ինֆարկտը, հիպերտոնիան, այսինքն քաղցկեղի հետ կապված, որ ամբողջ աշխարհում բուժման եղանակներ են առաջարկում դեղորայքային եւ այլ, դուք գտնում եք եւ դուք ունեք փորձ այդպիսի, որ բուժել եք սննդակարգի միջոցով։ Կա ձեր պրակտիկայում նման փորձ։ Ավելի քան շատ։ Ավելի քան շատ։ Եվ դուք ունեք հիվանդներ, որոնք չէ հիմա։ Այո, ինչու՞ համար, եթե նույնիսկ մեզ թույլ տանք ասելու բարբերական հիվանդություն այսպես թե այնպես հիվանդություն է, որտեղ առաջանում է նոպա, առաջանում է բարձր ջերմություն, առաջանում է տարապանք, ապա քաղցկեղի պարագայում մի փոքր դա համարսակ հայտարություն է, որ ես կարող եմ ինձ թույլ տալ ասելու, քաղցկեղը ինքնին դա հիվանդություն չէ, այլ քաղցկեղը, քաղցկեղի բջիջը, որտեղ կարող են նույնիսկ հայտնաբերեն ինչ-որ վիրուսներ հայտնաբերեն վիրուսը նստում է այնտեղ որտեղ որ
սխալ սննդային կուտակումներ, դա չի նշանակում, որ քաղցկեղը կարող է ունենալ վիրուսային ծագում։ Սա շատ կարևոր է առողջ օրգանիզմի, մեր առողջ բջիջների մեջ, կատարելապես առողջ, որևէ մանրե, որևէ վիրուս նստել ուղղակի չի կարող։ Հետևաբար, եթե այնտեղ վիրուս են հայտնաբերում, դա չի նշանակում վիրուսը առաջացրել, ուղղակի վիրուսը իրեն համար լավ ապրելու տեղ է գտել և նստել այդ ուռուցքի մեջ։ Իսկ ինչու հիվանդություն ես չեմ համարում, որովհետև քաղցկեղի բջիջը և ասենք պտուղի, երբ որ գինը հղի է, նրա օրգանիզմում պտուղ է զարգանում, այդ բջիջները չափազանց նման են իրար, ուղղակի գրեթե դժվար է տարբերել քաղցկեղի բջիջ և պտուղի բջիջ իրարից, և տարբերությունը մի զարմանալի, մի մեծ տարբերություն կա, այդ պտուղի բջիջները սնվում են բացահայտորեն ոչ չերմամշակված ուտելիքներով, բնական, ասենք այն մրգեր, բանջարեղեններ, պտուղը նրանով է զարգանում և կարող է ծնվել մի աստվածային, մի հրաշալի հրեշտակ երեխա կարող է ծնվել, եթե նա սպասարկում է մոր կողմից այդ սննդակարգով, իսկ քաղցկեղի բջիջը տարբերությունն է, որ նա որ էլի կրկնում եմ օրգանիզմի հզոր պաշտպանողական մեխանիզմը, դա նա հավաքում է ջերմամշակված սխալ ուտելիքները, ներառում է իր մեջ յուրաքանչյուր 20 կիլոգրամ այդ կերած սխալների, նա ոչնչացնում է 19 կիլոգրամը։ Սա ես զարմանում եմ ինչու այդքան դժվար է ընկալել այսքան պարզ բանը, մեր միջները Հայաստանը ուրիշներով շատ ասել է, և հիվանդանոցները, ես եթե մենք չհասկանանք, եթե մենք չկանխենք, մենք ինքներս մեզ համար չկանխենք, մեր այսպես ասած վտանգը մեր կենցաղու, մեր մտածողությամբ, ապա Հայաստանը ես կանխատեսում եմ մի քանի տարվա ընթացքում երևի հիվանդանոցներում ասեղ գցելու տեղ չլինի, ինչպես ասում են, և դժվար կլինի, դժվար կլինի դրա դեմ պայքարելը։ Հետևաբար հույսը, քաղցկեղի բուժման հույսը, եթե մենք բժիշկներին ենք դիմում, դա ծայրահեղ դեպքում միայն, ծայրահեղ դեպքում բանը նրանում է, որ բանը չհասցնել մինչև բժշկին, այլ ամենանույնիսկ հասարակ, ամենատարական մոտեցումը սննդակարգի մեջ, հատկապես Հայաստանում ես նկատուն եմ կանանց, մեր մայրերին, մեր աղջիկներին, որոնք նրանք չափազանց պատասխանը դու դեր են կատարում ազգի լինելու, ազգի պահպանության, նրա գոյատևման համար, կանայք են, որ ինձ համար չափազանց կարևոր է, որ ես դա ինձ համար դա հայտնաբերում է, մեծ հայտնաբերում է, ինչպես որ նույնիսկ ես հիշում եմ, ինչպես Գարեգին Նժդերն էր ասում, հայ ժողովրդի ճակատագիրը կտնվում է հայ կանանց ափի մեջ, հետևաբար հայ կանանց ափը ես հասկանում եմ, հայ կանայք այդ ափը պետք է իմանա, թե ինչ է պատրաստում իր երեխայ առաջ դնելու, մեր մայրերը դժբախտաբար շատ քիչ բան գիտեն, շատ ցավալի է, շատ ցավալի։ Բացի այն, որ իմանում են, գիտեն եւ այլն, հղի կանայք կան, որոնք ցանկանում են իրենց երեխան, բոլորն են ցանկանում, որ իրենց երեխաները, բայց դրա հետ կապված սոցիալական անապահով իրավիճակը, տնտեսական այս ծանր կացությունը, ընտանեկան իրավիճակները, ամեն ինչը ներազդում է հղի կնոջ եւ երեխայի ձևավորման վրա, այնպես որ միայն սննդակարգով հնարավոր է, այն էլ ընտանիքներ կան, որ այս սննդակարգն էլ առօրյան չեն կարողանում ապահովել, ու մնաց ճիշտ ձևով սնվեն, որպեսզի այս դեպքում ինչ տարբերակ կարող եք առաջարկել։ Այո, այո, հարցը շատ կարևոր է, որ մենք այդպես ենք մտածում, ես այդպես մի փոքր չէի ուզի այդպես մտածեմ, որովհետև սննդակարգը նախ ճիշտ սննդարության դեպքում չափազանց քչանում է սննդի պահանջարկը, ավերանում է քաղցի զգացումը, մայրը, մանավանդ այն հղի ապագա մայրը, նա խաղաղվում է, և շատ չափազանց կարևոր է նրա մտածողության բարեկրթությունը, ինչպես է մայրը մտածում, ինչպես է հանգիստ կամ անհանգիստ, հետևաբար այդ ամբողջը արձանագրվում է զարգացող պտուղի հոգևոր աշխարհում, և ինչպեսին է մայրը մտածել, այնպես էլ երեխայի մոտ հետագայում դրսևորվում է դա, հետևաբար ասենք, թե ամենապարզ սննդաձևը նույնիսկ
աղկատիկ, ապրիլաձևը աղկատիկ, եւ ասենք մի փոքր շուկայից մի բան արել կամ առավոտը մի մեկ երկու խնձոր է գերել, մի փոքր ասենք կանաչեղեն կամ աղցանի տեսքով առանց քացախի հատկապես ընդգծում է եւ գերել է եւ հոգատար ծամել է եւ ուշադիր ուշկբերանում ուշադրությամբ հոգատար ծամում է, ապա այդ դեպքում նրա մոտ 1 2 կամ 3 շաբաթից հետո ընդհանրապես քացի զգացումը վերանում է եւ նրա մոտ վերանում է այդպես կոչված տոքսիկոզներ, երևույթը որ ասում են այդ թունավորումները, եւ ես մտածում եմ, որ եթե կինը ապագա մայրը հասկացավ սա, նա շատ ավելի լավ երեխա կունենա, քան իր եւ իր ամուսնու մակարդակն է մտածողությունը։ Զարմանալի բան է կատարվում, ծնվում են աստվածային երեխաներ, սնունդը կարգավորեք եւ սպասեք աստվածային երեխաների։ Սա հասարակ բան չի, ես ինքս երկար 40-50 տարի ես գտնվում եմ այս ոլորտում եւ իմ տարերքն է երեխաները հղի կանայք, մայրերը նրանց երեխաները խնամքը, որը այսօրվա թեմայից մի փոքր դուրս է, հետո արդյոք կլինի ավելի մանրամասն կարող եմ անդրադառնանք այդ խնդրը։ Լավ, այդ դեպքում մենք արդեն կարծես թե լրագրողները հարցեր ունենք։ Ինչ առաջարկ, ինչպես ինչպես ծնվել, որպեսզի չհիվանդանա։ Սննդակարգը, ասենք սննդակարգի սնվելու վերաբերյալ առաջինը շատ լուրջ սխալ է, ես համաձայն չեմ, ես սովորել եմ 15 սեղան, այդպես կոչվում է դիետաները, դիետան մի իսկապես թյուրիմացություն է, որտեղ դիետան չի ստեղծվել փորձի սխալների եւ սխալ ուղղելու ճանապարհով, դիետան դատողական առաջարկություն է, եթե ասենք ստամոքսում ընդունենք, թե հիվանդը խոց ունի, ապա դիետային նշանակում ջրալի ճաշեր, ասենք շատ զտված կերակ ունի, որ ստամոքսին իբր թե չվնասի, եւ դա դատողական այդ դիետան։ Հետևաբար ես նույնիսկ կարող եմ ինձ թույլ տալ ասելու, դիետան մի միջոց է, որը պահում է հիվանդին ամբողջ կյանքում հիվանդ վիճակում։ Հետևաբար սննդակարգի պետք է սկզբունքները իմանանք, ասինքն գիտեք ինչ, եթե դուք մեքենա եք վարում, ապա դուք պետք է վարել իմանաք, այլապես դուք մեքենան վթարի կենթարկեք, ապա եթե դուք օրգանիզմ եք ուզում վարեք, դուք վերջին հաշվով դուք ձեր մարմինը չեք, դուք ոգի եք, որը գտնվում է այդ մարմնում, նա պետք է կարողանա կառավարել իր մարմինը, եւ կառավարման առաջին պայմանը սննդակարգն է, ճանաչել սննդի օրենքները, որտեղ սնունդը ունի իր օրենքները, մեր ստամոքսաղիքային համակարգում վերամշակվելու օրենքներ կա, եւ բժշկագիտության մեջ դժբախտություն է, սա այդ օրենքը չի ճանաչված, այլ ստացվեց, այդպես է ստացվել, եւ որովհետեւ առաջարկվել է դեղորայքային բուժում, ամենա վատը դեղորայքային բուժման անդրադառնում է հենց հատկապես, երբ որ փորձում ենք աղիքները բուժել դեղորայքով, ասենք կոլիտներ, այսպես ագոչվում, կամ ասենք փորկապություն կա, մարսողական այլ խանգարումներ կան, մենք փորձում ենք դեղորայքով, դեղորայքով ես չեմ պատկերացնում, նույնիսկ ասում եմ, աշխարհում մեկ հիվանդ բուժված չի կարող լինել, եթե սնունդը սխալ է եւ նա փորձում է դեղորայքով բուժել։ Լավ, պարոն Սարգսյանի դեպքում լրագրողի հարցը, օրվա մեջ հիմա ես այդ ինչ ուտեն, որպեսզի չի մի փոքր ես խոսում եի, այդպես մի փոքր նախաբան տվեցի, որպեսզի ասեմ նաեւ օրվա մեջ ինչ, ասինքն օրվա մեջ այնքան կարևոր չէ ժամային ռեժիմը, չնայած չեմ ասում, թե սխալ է, եթե հարմարի ձեր աշխատանքի բերումով ժամային ռեժիմը թող լինի այդպես, բայց դա պարտադիր չէ բոլորով, պարտադիր է համատեղելությունը սննդի եւ առաջին հերթին ինչպես սնվել, ասենք առավոտյան կուշտ ուտել, թե ասենք թեթև, առաջին հերթին ես ասում եմ առավոտյան շատ թեթև, շատ թեթև, գիշերվա քնած ժամանակվա ձեր օրգանիզմում առաջացած այդ կուտակումները անհարկի կուտակումներ, ոչ պետքական, եթե թեթև սնվեք օրվա ընթացքում ձեր ակտիվության պայմաններում նրանք դուրս կգան, հետևաբար դուք նորի չեք այսպես ասեմ կուտակի ինչ որ լավ ուտելով, հետևաբար ինչ կարելի առավոտը,
Այլ նախ ցանկալիա, շատ ցանկալիա սառցաջուր օգտագործել, ասենք մեկ բաժակ սառցաջուր, ընդհանրապես մեկ բաժակ սառցաջուր։ Կարելի է այս սառցաջուրին ավելացնել չափազանց օգտակար է, ասենք 1-2 մինչև 3 թեյի գտալ խնձորի քացը։ Չափազանց օգտակար է, ոչ թե խնձորի քացը ավելացնել, ասենք աղցանների մեջ կամ գետրոնի աղը, գետրոնը համել, այլ թթուն տալ դատարկ ստամոքսին, անկանոնից ինչ հիվանդ է, բացարձակ հակացում չունի, որևէ բանի հակացում չունի, հետևաբար դա կլինի, ես մեր ընտանիքում ասենք ընդունված, ես էլ այսօր ես ասեմ 8 հատիկ բիբարը, կլոր սև հատիկ բիբարները, կծու բիբարները, ոչ թե հոտավետ, ասենք ինչպես ասենք հաբերի նման, ասենք կուլ ես տալիս հացախով և մի փոքր եթե կամ մեղրով կարող առանց մեղրի, սա իմ ճաշկերույթն է և ես ասում եմ, որ ավելի քան 40 տարի ես չգիտեմ քաղցի ինչ բան, դա զարմանալի է, ես պատերազմի իմ տարիքը մեծ է, այսօր ես պատերազմի ժամանակ ես քաղցի տարիներ ենք ապրել և սարսափելի բան է քաղցի, իսկական քաղցը։ Եվ ես զարմանում, թե ինչպես է եղել, որ ես ընդհանրապես քաղց չեմ զգում, երբ որ այդ տառապանքը ես գրել եմ և հիշում եմ, դրանից հետո եթե կանեք, եթե չէ կանի, ապա ինչ օգտագործել, օգտագործել ամենալավը միրգն է, 1-2 խնձոր կամ այլ, բայց ոչ ցիտրուսային, շատ կարևոր հայտարարություն, ոչ ցիտրուսային։ Հիմա Մուրացել է անջատում, շատ լավ կպատասխանեմ։ Հետո կարող այլ միրգ լինի կամ չիր լինի, ոչ շաքարով պատրաստված, ասենք մեր հայկական մրգերը, մեր ասենք բնական ճանապարհով չորացրած չորամիրգը, չամիչը և այլը, բոլորը օգտակար են, մի 15-20 օր, եթե դուք ամեն օր օգտագործեք, 15-20 օր ինչ-որ քաղց կզգաք, եթե դուք անեք 15-20 նա ճաշկերույթ է, շատ մեծ ճաշկերույթ է, որտեվ շատ քացախաջուրը, բիբարը, քացախը ջրի մեջ, չէ, դա բոլորը միասին չէ, նա կարող եք անել և գնալ աշխատանքի, միրգը հետ ուտել, երբ ուտել, կարևոր չէ, ուրեմն նախ ապահովում է հսկայական էներգիայով մեր շնչարության հետ միացին, ամենակարևորը, որ դա հասկանալ լինի, ուրեմն 8 հատիկ սև բիբարները ապահովում են նյութափոխանակությունը 24 ժամվա ընթացքում շնչարության հետ միասին, սինթեզում են այն ամեն ինչ օրգանիզմին հարկավոր է, դա նաև դա հայտնի բան է, դա տիբետյան մոտեցում է, հազարամյակներ արել են և ես անում եմ մեր ընտանիքում, տարվում է։ Եվ մյուսը ես չասեցի դա միասին, միրգը չասացի միասին, եթե դուք այդ չեք անում կարող միրգ օգտագործել, եթե արել եք, ապա միրգը հետո, մեկ առնված գոնի մեկ ժամ անցնի, ասենք թե ամենալավ միրգի ժամը լավագույն 10-12-ի առավոտյան, 10-12-ի լավագույն ժամերն են դրան։ Հետո ահա դուք ասենք գալիս եք տուն կամ աշխատանքի վայրում, երբ որ ճաշում եք, առաջինը հանել բոլոր տեսակի ջրալի ճաշերը, մայրերը երբ որ կրծքով կերակրում են երեխաններին, ուղղակի կրծքերը ցամաքում է, երբ որ ջրալի ճաշ են օգտագործում կամ կաթնամթերք, մածուն, ուղղակի ցամաքում եղել է, ես բազմաթիվ դեպքեր ունեմ, որ զանգել են, որ կրծքի կաթը չի երիկում, ասել եմ հանեք մածունը, եթե կրծքի կաթը չափից դուր շատ է և մայրը նեղություն է գրում, ասում եմ մեկ մածուն խմեք, ոյդե մածունը կտրում է կրծքի կաթը, սա բաներ կան, որ սա այսօր գուցել են, թեման այդպեսի մոտեցում չնեք, հիմա
Barberagan Ivantan Viraberal Nayev which mean Barberagan. I think the me shark Tutsakov Meng Anne Asink Ivan Dutune, Yev Nishanakum Nira Anink Bolorin Mianishanak Chist Nishanakum. Bolorikarokchan. It devorai the second, Tarber Ivan Nimikarvanishanakil Tarber. Դեղորայի, բայց այս սննդի ունիվերսալ այդ մոտեցում ճանաչում է նրա, հետո մեկ ուրիշ կարևոր բան, եթե մարդ հիվանդ է, ճիշտ է գերել և քաղցի զգացումի առաջ եկել, քաղցի զգացումը չափազանց օգտակար է արագ բուժվելու համար, շատ արագ է բուժում, քաղցի զգացումը դա կարծեք վիրահատություն է առանց դանակի, եթե մարդ գիտի, ապա կասի ինչ լավ է, այսօր ես քաղցի զգացումի չէ տուն գնամ նորմալ կուտեմ ու քաղցը կլինի շատ օգտակար, իսկ գլխավոր ուտելու սկզբունքը մանավանդ այդ բարբերականից ենք խոսում, առաջին հերթին պետք է եփած ուտելիքից չսկսել ուտելիքը, դա բոլորիս է վերաբերվում, բոլոր հիվանդությունների դեպքում, առաջի պատարը եփած չդնել, ասենք հացի կտոր չգիտեմ, մի ճաշատեսակ, մի թխվածք և այլ և այլ, դա ճակատագրոր են, կարևոր է դրա տակ մի ամբողջ արժը մի ինստիտուտ ստեղծել միայն այդ բանը հասկանալու համար, դրա վերաբերյալ հսկայական ուսումնասիրություններ է եղել և 30 տարի միայն Սանտ Պետերբուրգում ուսումնասիրվել է այդ երևույթը և Ավստրիայում 100 տարի սրանից առաջ ուսումնասիրվել է այդ, թե ինչ է նշանակում առաջի պատարը սկզբունք չդնել բերանը, սկսել հումից, ապա ոչ ջերմամշակվածից, հետո կլինի պինդ կերակուրները, որը դուք կոգտագործեք լավ ծամելու միջոցով, որպեսի թուք խառնվի, և այդ թուքի լավագույն միջոցն է թուք խառնված այդ ձեր կերած կերակուրին, որպեսի աղիքներում նորմալ վերամշակում գնա, թուքի չխառնվելու դեպքում վերամշակումը գրեթե պարալիզվում է, իսկ մարդիկ կան ուղղակի պատարակուլ են տալիս, և մեր հայերի մոտ շտապողներ շատ կան, թե ինչու են շտապում, ուր են շտապում, չես պատկերացնում։ Հատկապես հիմա երեխաների, համակարգիչների դիմաց են ուտում հեռախոսները ձեռքերին։ Այո, նաև այսպես է, եթե սխալ է, սխալը քանի որ չի կշտացնում, կամա թե ակամա մարդը դառնում է արագ ուտող, դառնում է այդպես հակված, դառնում է ասեք նարկոմանիայի նման սննդային հակում է առաջանում, գուրման է դառնում մարդը և ահա սնունդը այդպես կիսատպրատ մտնում է, ինչ էլ խառնում է իր այդ բազմաթիվ հիվանդություն, Հայաստանում կարելի է 5 տարվա ընթացքում մի հրաշքով պատկերացնենք, որ լսեցին այս հաղորդում և բոլորը ճիշտ են անում, 5 տարի հետո Հայաստանում ուռուցք, ես չգիտեմ կհայտնաբերվի թե չէ, ուղղակի չեմ պատկերացնում, ուռուցքը ուղի գծով կապված է մեր սննդարության հետ, և Հայաստանը լցվել է և կանանց մոտ դժբախտաբար, և կանանց օրգանները, և կրսքերը շատ հաճախ է լինում, մանավանդ կանայք լարվածություն ունեն, մանավանդ լարվածություն առաջանում, նաև ոչ մենք են ծաղում է հակարակ սերի հետ, ասենք առաջանում են կոնֆլիկտային իրադրություններ, և կինը շատ մեծ շատ բանի կորցնում, ահա, և այդպես եթե լինում է, եթե պարբերական հիվանդությունը մի դեպքում ես չեմ վերցնում, ասենք բուժման, եթե երկու դեպքում չեմ վերցնի բուժման, եթե կոնտակտը ես չեմ կարողանում ապահովել, նա ինձ առարկում է և ինձ համարում է սխալ, ապա ես նրանք չեմ կարող բնականաբար աշխատեմ, մեկ էլ ես չեմ վերցնում այն դեպքում, երբ արդեն նա տվել է ծայրահեղ բարդություն, երբ որ սպասվում է 1-2 ամսվա կյանք ընդամենը, դա կոչվում է ամիլոիդոզ օրգանիզմում, այդ ամիլոիդոզի դեպքում չափազանց դժվար է հիվանդին այդ վիճակից դուրս բերել, շատ դժվար է, բայց սա հազվադեպ է լինում, ամիլոիդոզը այդքան չի լինում, չնայած սովորաբար 60 տարեկան շատ չեն ապրում, նաև շատ արագ են հեռանում կյանքից այդ բարբերական հիվանդը։ Պարոն Սարգսյան, հիմա այսպիսի մի հարց, հիպերտոնիա հիվանդները ինչ խորհուրդ կտաք, որտեղ եղանակների տատանումների հետ կապված, բոլորս է գիտեն, որ հիպերտոնիկների մոտ հաճախակի լինում է զարկերակային ճնշման, ինֆարկտի, մի քանի խոսքով գուցե մեր ասուլիսի ժամանակ խորհուրդ կտաք մարդկանց, միջև մարդիկ կհասկանան, գիտակցական մակարդակ այնքան կբարձրանա բոլորի մոտ, որ կհասկանան, որ ճիշտ ծնվելն է միայն չհիվանդանալու առաջին նախապայման։ Ահա ասում եք ճիշտ ծնվել, բայց ինչու՞ է։ Հետո կեսից շեղվում եք, չեք ասում կոնկրետ ինչ սննդակար, կամ եթե ասեցի 20-ով շարունակ
մարքեզիկ։ Խնդրում եմ մինչև վերջ հասցրեք այդ հիվանդության տեր մարդը ինչ ուտի, ինչպես ուտի ու ինչքան ժամանակում օրգանիզմը։ Գոնե նախնական խորհուրդը տանք մինչև։ Շատ լավ, ոչ միայն այդ հիվանդության։ Խնդրում եմ հակիր, չէ, այդ ամեն ինչ։ Ոչ միայն այդ հիվանդության տեր մարդը, այլ մարդը ընդհանրապես և հիվանդության և առողջը։ Առաջին ես ասացի, արդեն ասել էի մի մասը առավոտյան ձևը, երկրորդը ասեցի, նորից ասել եմ, որ եպացի չսկսել, երրորդը, որ պետք է լինի պինդ ճաշատեսակն, էլի ասել եմ, հետո այդ ճաշատեսակների մեջ ինչն է առաջնայինը, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ կա սպիտակուցներ, բոլորը պարտավոր ենք իմանանք ինչ է գոչում սպիտակուց և ածխաջրատներ և ճարպեր, բոլոր դեպքերում այն մարդիկ, որոնք օգտագործելու են սպիտակուց, նա պետք է սկզբից այդ բանջարեղենի կանաչեղենի հետ առաջ օգտագործի սպիտակուցը համարվում, ասենք ընկուզեղենը, չբոված ընկուզեղենը, որտեղ բովածը շատ չափազանց վնասակար է, սպիտակուցը, կաթնաշորը, պանիրը, ձկնեղենը, ձվի սպիտակուցը, սպիտակուցը համարվում մսեղենը և վերջացավ, կարծեք ցուցակը ավարտվեց, սպիտակուցը պետք է սկսել սկզբում ոչ ջերմամշակված ուտելիքի հետ, որովհետև մեր օրգանիզմ, մեր ստամոքսը գործը սկսում է սպիտակուցային սննդի մարսողությունից, նրանից հետո կարող է լինել եփած կամ թեկուզ տապակած, որոշ իմաստով նայած ինչ եք տապակում կամ այդ ջերակում դուխովկայում խորոված, որ ավելի գերադեսելի է, շատ ավելի գերադեսելի է այդ ջերակում պատրաստելը, դա կարող է լինել ասենք դդումը, ծաղկակաղամբը, բազուկը, կարող է լինել սոխը, խնձորը, սերկևիլը, որպես գերակրատեսակ։ Եվ այդ բոլորը, եթե դուք գիտեք սպիտակուցը սկզբում ուտելու կանոնը, դրանից հետո ինչ էլ որ ձեր տանը լինի, դրանից հետո ուտեք կլինի։ Ես շատ մեծ տեղ եմ տալիս ծորինի թեփի օգտագործումը, աստվածային բան է դա, հրաշքի բան է, որ ամեն ուտելու ժամանակ ուղակի ձեր կերած պատարը անկաններ նույնիսկ ինչ եք ուտում, նույնիսկ եթե սխալ է, նույնիսկ շատ կոպիտ սխալ է, դուք ուտում եք թխվածք, ապա ամեն պատարի է թեյի գդալով բերանի մեջ ավելացնել ծորենի թեփը, դուք կտեսնեք ինչ հրաշքը կատարվի ձեր օրգանիզմում, երբ որ դուք դա կանոնավոր կարողանաք ունենաք այդ բարեկրթություն, այդ շնորը, չամաչեք, թե կողքից ուրիշի ինչ կասի ձեզ։ Թեփի վերաբերյալ ես զարմացած եմ, թե այդ ամբողջ աշխարհի դեղորայքը միասին վերցրած, ես չեմ փոխի թեփի այդ կան հրաշք առած բանի հետ, որը կոչվում է աղիքների նորմալ վերամշակման գործառություն, թեփն է մակերես ստեղծում, անցած անգամ ես էլի եմ խոսել այդ մասին, որի վրա հաստ աղիքների լուսանցքներում վերամշակվում է մեր կերած սննդատեսակը։ Ես այստեղ մի պատասխանատու հայտարարություն եմ ուզում անեմ ձեզ, որքան շատ է զտված ուտելիքը, ասենք կամ շատ է եփված, ասենք կարտոֆիլը դու կարող ես եփել այնքան, մինչև կարտոֆիլը փուխը փշրվի, փխրվի, այդ դեպքում կարտոֆիլը չի գնա վերամշակման, կարտոֆիլը կգնա բարակ աղիքներից, կթափանցի արյան մեջ տարածորեն աղպոտելով մեր օրգանիզմը, տարածորեն աղպոտել, եթե մարդ այդ չի հասկանում այրը և իրա փոքրի երեխային այնքան է կարտոֆիլի եփում, այսպես պյուրե է գոչված, դարձնում է լրի փխրված, ապա այդ երեխային չափից դուրս մեծ վնաս է տալի, երեխան կարճում է, ասենք կարող է մտնել կոմպյուտերի խաղերի մեջ, դասերը չի կարող սովորել, ասած բանը չի մբռնում, անկարգ է դառնում, այդպես ասած թուլանում է, մտավոր հետամնացություն է նկատվում։ Եթե այդ նույնը ես ասելու լինեմ առաջի չէ, հատկապես բարձր տեսակի ալուրի հետ, ասենք բարձր տեսակի ալուրի կամ այդ մանրաձավարը, որ մաննայա, մենք ասում ենք մանրաձավար, ապա այն նույնպես թափանցում է անմիջապես առանց վերամշակման, թափանցում է արյան համակարգի մեջ, սա սովորական բան չի, որ ես հայտարարում եմ, ցանկացած գիտնական թող փորձի և անմիջապես ինքը կհամոզվի, թե ինչ եմ հայտարարել, այդ սպիտակ կոչված, այդ տորտ կոչվածը, այդ հատկապես ես շատ չափազանց ծայրահեղված բան է խաչապուրին,
օգտագործում, որտեղ նա անհամատեղելի է, եփած բաները խառնում են, այսպես ասած, բարձր տեսակի ալյուրի հետ եւ ուտում են բերանում շատ համով փորի մեջ ուղակի մի խառնակչություն է առաջ գալիս։ Հետևաբար այս առումով, երբ որ ինձ պարբերական հիվանդը բուժվել է, ծանրագույն հիվանդը դուրս է գրվել հիվանդանոցից 35 տարի առաջ, որ տարեկտուն մեկ օրվա ընթացքում կմահանա, դա 35 տարի անցել է եւ այդ հիվանդը դեռ չի մահացել, Ռուսաստանում է, այսինքն հիվանդ չի, արդեն աշխատում է, նա ինձ ասում էր, որ կարելի է այս, ես շատ եմ սիրում, ասենք կարակ, ասում է կարակը եթե ուտեք նոպա գտա, բայց դու կերեք, հետո տալի ուտում էր, նոպան տալիս էր, գալիս էր, ասում էր նոպա տվեց, ասում է ես ինչ կարող եմ անել, տեսար որ տվեց, կարտոֆիլը շատ եմ սիրում, դե կարտոֆիլը սիրում է կերեք, լավ է փոց կարտոֆիլ, դե ուտում էր ասում նոպա տվեց, ասում է դե տեսնում եք ես ինչ կարող եմ անել, այսինքն մեկ առ մեկ բոլոր այն ուտելիքները, որ ես ասել էի, որ պետք է նոպա տան, դա բոլորը նոպա տվեց իրեն մոտ եւ վերջապես ինքը հասկացավ, որ ինքը պետք է ճիշտ ապրի, ճիշտ սնվի եւ ընտանիք բայ երեխան, այսինքն յուրաքանչյուր մարդ իր ուտելիքի հիման վրա կարող է հասկանալ, որ օրգանիզմի հրաշալիորեն կարող է, այո, ջրալի ճաշի վերաբերյալ, դուք ջրալի ճաշ չեք նստի բերանում մի հատ կարգապատ ծամի, հետևաբար ջրալի ճաշ նախ եփած ջուր է, որը ընդհանրապես արժեքազուրկ է, այդ մեկ, երկրորդն էլ արագ, արագ գուլեք տալիս, ասենք այդ բերանդրածը փոխարեն ջրալի ճաշը բերանում դուք թուքի միջոցով դարձնեք, եւ ես այստեղ չնայած այսօր այլ թեմայով ենք խոսում, այսպեսի ես հայտարարություն եմ, ճիշտ սննդարության դեպքում մոր կրծքի կաթը առաջանում է մոր թքից, որպեսզի դուք դա հասկանաք, դա չափից դուրս կարևոր կտոր է, երբ մայրը երեք դժբախտաբար ծանոթներից մեկ ինձ ասեց, ամբողջ օրը մուրաբայով թեյ է խմում, եթե ասում մուրաբայով թեյ է խմում, այդ 10 լիտր կաթը դուք կարող եք մածոն մերել, ինչպես կարելի է սպասել, կերակրող մայրը ինչպես կարող է սպասել, որ իր խմած այդ ջրից և այդ մուրաբա խառնված ինչպես կարող է կրծքի կաթ լինի, և նրա կրծքերը իհարկե թուլանալու են, ցամաքելու, երեխան էլ նայում ես երեխան, ես տեսա երեք այդ երեխային, նայում ես չափից դուրս նվազ խեղճու կրակ դարձած 4 ամսական երեխա, չես կարող վրան նայես, ինչպես ես հասկացնեմ մամաներին, ինչպես դա կարելի է հասնել այդ կարևորագույն այդ խնդիրներին, ինչ անենք, բա հույստերդ մի դվրեք բժիշկերի, բժիշկերը ինքան գործերը ծանր արդեն չեն իմանում ինչ անեն, ամեն մարդ ու իրական ցավում հույսը դրի իր վրա եւ հասկանա ինքն իրեն մի քիչ կարգի բերի, սա հասարակ բան չի, ինքը այսօր մենք սովորեցինք, որ առավոտյան կարող ենք սկսել սարթի ջրից կացախան ավելացրած, եթե չի անի, ապա միր ասենք, այո, իսկ հետո կարող ենք սպիտակուցները սկսել, նոր ասենք տաք կերակուրները, այդ հետո, հետո կեսօրի կամ երեկոյան, երեկոյան, այսինքն այսօր եթե գոնե մենք մեր ընտանիքներում սկսենք իրարել այն ինչ որ լսեցինք, համոզվենք որ դա իրականում ճիշտ է, մյուսներին է խորհուրդ տալու, մեկս մյուսից իրոք կարող ենք եւ բժշկների գործը կթեթևացնենք, ես որ հիվանդը ինձ մոտ գալիս է, մի փոքր ես գուցե այստեղ ստացվում է, ես ինձ գովում եմ, հա լավ եմ անում, գովում եմ, ինչու համար, որովհետև ամեն ինչ անում եմ, որպեսզի հիվանդը ազատագրվի բժշկից, դառնա ընդամենը բարեկամ, ինքը դառնա իր բժշկը, ինք, այո, ես ամեն ինչ անում եմ, ասենք ես չեմ այնպես անում, որ կախման մեջ պահեմ հիվանդին, ոչ, ես նույնիսկ աղոտ Տեր Աստված օգնի այս մարդը այնքան հասկանա, այնքան գիտակցի, որ նա ընդհանրապես բժշկի կարիքը չունենա, բժիշկները առանձին էլ ծայրահեղ ծանրաբեռնված են աշխատում, սա խնդիրներ են, որ այսօր մենք խնդիր ունենք, եւ ես շատ ուրախ եմ, դուք այստեղ եք, դուք կարող եք այդ հարցը այն գեղեցիկ դեպքով հասցնել, շփոթել ձևակերպման մեջ, ձևակերպում չշփոթել, որտեղ մի բար շփոթեցիք, ամբողջ տակն ուրա կլինի, բարոյական էսպես մի բան, ամանորը ժամը գիշերվա 12-ին ինչ ենք խմում եւ ինչ ենք հյուրասիրում մեր ընտանիքի անդամների, որպեսզի տարին առաջ սկսենք եւ նման ձեռով շարունակենք։ Ամանորը մենք էլ ենք մեր ընտանիքում, իհարկե բնականաբար իմ շրջապատում ես հազարավոր մտերիմներ, բարեկամներ կան, որոնք ապրում են այս սկզբունքով, բարեբախտաբար ես շատ ուրախ եմ դրանց համար, եւ մեր շեղանները Արատ են լինում, բայց այնտեղ չկա մսեղեն եւ ձկնեղեն չկա,
սա կարևոր բան է, շատ կարևոր։ Պարտադիր հատուկ խառնուրդով մենք թեփը քնջուտով համեմունքներով պատրաստում ենք, ես մոռացա այսօր ես բերեմ ինստրուկցիան, և մեր սեղանի զարդերից մեկն է այդ թեփի խառնուրդը, և ջրալի որևէ բան չկա, միրգը դա սիմվոլիկ դրվում է, հետո բնականաբար հետ ենք վերցնում, որտեղ միրգը ուտելու ժամանակ մենք չենք ուտում, ասենք թե մեր տուն եկողները եթե գիտեն, եթե չգիտեն, ապա մի քանի երոպե ես ասում եմ, որտեղ շատ եմ սիրում իմ տուն եկած իմ հյուրին, և մի քանի բան բացատրում եմ, և ասում եմ, և նախ սիրով լսում են, ու շատ լավ հեռանում են երբեք, քաղ չեն զգում, շատ արագ է բուժում, քաղցը հիվանդություն է, և գինին, անպայման գինին պարտադիր, ուրիշ խմիչքել ենք դնում, և շամպայն, և կոնյակ, և ուղի, կլինեն մարդիկ, որոնք կխմեն, ես հարգում եմ այդ մարդկանց, բայց գինին ամենալավը, որ մենք անում ենք սեղանի վրա, դա սառուցի ջրով է, հիշեք, սա կարևորագույն կտոր է, որը կարող է նաև ալկոգոլիկին, այդ հակում ունեցող օղի խմող ալկոհոլիկին կարելի է գինով սառուցաջրով բուժել, և ոչ թե հոգեբուժարաններում, եթե նա սովորի քիչ, ասենք գինի խմի, իր ձերքի շարժումները պետք է լցնի, պետք է խմի, պետք է իրեն լավ զգա, ապա եթե կարողանանք նրան բացատրենք, օգնենք, սիրենք այդ մարդուն և չմեղադրենք, ինքը կարող է գինի միջոցով իր ալկոգոլիզմը բուժել, սա սասարակ չէ, ես մեծ բան եմ հայտարարում, ես պատասխանատու եմ տարածուրեն այն ամենի համար, ինչ որ ես այստեղ ձեզ ասում եմ, ինչպես… Դուք այնքան լավատես եք, ինչպես եք խոսում, դուք ասում եք ինչպես… Այն, որ նախ պետք է նա այդ գիտակցի, ասվի նրան, և նա գիտակցի և համաձայնվի քեզ հետ, որ չասի ես առանց օղու չեմ կարող, ասենք առաջինը դու պետք է մտնեք կոնտակտի մեջ նրա հետ, և դու կարողանաք դա բացատրել իրան, և ինքը գնահատի այդ, և ինքը անի դա, ինքը չարչարվել է իրան, ճանգ դնի, հետո եթե խմում է գինի նույնիսկ սառցաջրով, նույնիսկ խառնում ուտելիքու, հա, հարաբերությունը շատը մեկ ասենք գինի, երկու, երեք սառցաջուր, այսինքն սիմվոլ է, մեկ, երկու, մեկ գինին, երկու, երեք սառցաջուրը ամեն դեպքում պետք է ավելի, շատ հաճելի, շատ լավ են զգում, գիտեք զարմանալի բանա, եթե դու խմող չեք, բայց երբեմն մի փոքր գինի եք խմում սառցաջուրով, ապա կսկաք թե որքան օգտակար է, սառցաջուրը ավելացնում են գինու վրա, ասենք գինին չափազանց ցանկալի է, որ լինի ոչ ջերմամշակված, ես այդ մասին հերոստատեսությամբ խոսել եմ 45 րոպե, ոչ ջերմամշակված լինի, այն տնական ասում են գինի, մեր գործարանները դժբախտաբար մի մասը ջերմամշակում են, և գինին փչացնում են, ասում են փչանում է գինին, ոչ ջերմամշակված գինին կարելի է շատ հիվանդություններ բուժել նրա սառցաջրի հետ միասին, սա կարևոր բան է, և նա հակում չի առաջացնում, եթե այն չափի մեջ է, ինչքան չափի, ասենք շաբաթական 50-100 գրամ, շաբաթական, այդպես, եթե ալկոգոլիկ է, նա կարող է ավելի հաճախ անել, մեկը լավ կզգա իրեն։ Բարբերական հիվանդության վերաբերյալ ջերմությունը իջեցնելը ես ասում եմ ծայրահեղ դեպքում կարելի է մի դեպքում իջեցնել, բանը կացախով շպել ուղղակի, ասինքն ոչ թե դեղորայքով իջեցնել, կացախով շպել և ոչինչ չտալ, եփած կամ որևէ բան, այ այնտեղ քիչ առաջ մի ակնարկ եղավ այստեղ կիտրոնի վերաբերյալ, երբ որ հիվանդանում է, այսինքն նոպա է, ծանր վիրահատություն է տարել, կամ պարբերական հիվանդություն է առաջացել, երկու օր, առավելագույն երեք օր չափազանց օգտակար է մեծ քանակի, ասենք կիտրոն տալ, կիտրոն, ասենք մեկ ինչքան, մի մեծ կիտրոն օրական, ասենք այսօր կտանք մեծ կիտրոն, եթե հասուն է, կամ և մյուս օրը, իսկ եթե երեխայի կարելի է տալ կիտրոնի կեսը, և այնտեղ մայրը կզգա ինչպես լույս է տալիս, գիտեք ինչ առաջի էր երկու օրը բարձր ջերմության պայմաններում հրաշալի ներգործում է այդ վիտամին C, իսկ հետագայում եթե դուք շարունակ եք վիտամին C դոզան ավելացնել, ապա առաջանում է արդեն խեղում, օրգանիզմը տալիս է շեղումներ է տալիս, որտեղ վիտամին C-ն մազանոթային թույն է, եթե դոզան ավել է,
Հրաման շատերը նույնիսկ հիվանդանում են, շատ-շատ պրոբլեմները առաջանում մարդկանց մոտ, և նրանք չեն իմանում, որ իրանք չարաշահել են վիտամին C-ը։ Պարոսարքյան, հաստատեն դուք կոչ եք անում բոլորին տարին սկսել ճիշտ սննդակարգով։ Եվ նոր տարի, գիտեք, այնտեղ եթե մենք նոր տարի ենք անում, մի փոքր խախտումներ կան, խախտումներ ես չեմ համաձայն, չեմ այդպեսի խախտում, ինչպեսին ուտել, վրայից էլ մի ապելսին ուտել, նայից հետո միրգ ուտել, այսինքն դա արդեն կոպիտ խախտում է, բայց այն խախտումը, որ մենք հինիով, ասենք սառցաջուրով օգտագործում ենք և մենք ուտում ենք մեր աղցանը կամ աղցանը կայլա, չգիտեմ ինչու աղը մտելը աղցան, իրականում նրանց ցանկալի չի նրա մեջ աղ լցնել, դրա չգիտեմ աղցաններ առանց քացախի, աղցաններ այո, առանց քացախի, առանց մի փոքր գայլա բուսական յուղ ավելացնել, տրորել և ասենք չափից դուրս օգտակար է, չափից դուրս օգտակար է։ Եվ ահա այդ դա կլինի վինեգրետները, ինչ որ ասում են, կամ ասենք բազուկը պատրաստում են, բազուկի այդպես կամ ասենք լոբիին պաշտետ, ինչ որ գոչում այդպես, եթե դերականայք ավելի լավ են մեր տանը, բոլորը իրանք ավելի լավ գիտեն։ Հա, և սեղանի վրա, եթե դուք, ահա, դուք ինձ լսում եք, եթե նոր տարին մի հատ այցելեք մեր տուն, դուք մեր սեղանի դուքեր կօգտվեք։ Աղցաններ առանց խաղի։ Քնջուտը թեպի հետ, քնջուտը թեպի ետ համեմունքներում մենք պատրաստում ենք, դա հատուկ պատրաստման ձև կա, ուղղակի նույնիսկ ասեմ, որ հասա ես այդ գտորը բերեմ այդ ինստրուկցիան, պետք է բերեի։ Իսկ ցիտրուսային մրգերը ինչ է պատճառը։ Ինչ է։ Ցիտրուսային մրգերը նախ եթե ուտում են պետք է դատարկ ստամոքսին լինի։ Այդ դասեցիք առավոտյան չի կարելի ցիտրուսային։ Ցիտրուս ընդհանրապես եմ ասում, բայց եթե դուք ուզեք որևէ խնդիր ունեք կամ պատահական այսօր որոշել եք ցիտրուսային, դա կարող ամիսի 1-2 անգամ լինի, ասենք այդ դեպքում դուք կարող եք, բայց եթե դուք սիստեմատիկ անեք, վիտամին C-ն շատ է, ձեզ վնաս կպատճառեք։ Սա կարևոր բան է, ձեզ հայտարարում, շատ կարևոր։ Ցիտրուսայինների վատը նաև, որ նա շատ կոպիտ ձևով խախտում է հիմնաթթվային հավասարակշռում օրգանիզմում, և նաև վիտամին C-ի ավելցուկը վնասում է, վիտամին C-ի ավելցուկը թունավոր ներգործություն ունի, բայց Հայաստանում շատ տարածված այդ չարաբաստիկ այդ վիտամին C-ի նշանակումները, վիտամին C-ի ներերակային կատարումը, ցիտրուսների չարաշահումը, ուղղակի ուզում եմ ասեմ, դա կարևոր է, որ ես ձեզ ուզում եմ ասեմ, հայտարարեմ։ Իսկ ներողություն, մի հարց նաև ալյուրի փոլաթթվով և երկաթով հարստացման մասին, որպես դիետոլոգ, դուք ինչքանով եք համաձայն այդ մոտեցմանը և ինչ եք առաջարկում։ Մենք մեծ քննարկում ենք արել պարոն Սարգսյանի։ Դա քննարկել ենք, ես նորից կարող եմ կրկնել, բայց կրկնություն կստացվի, գայլա մի բանի մասին իրոք բազմաթիվ անգամ ասել, համաձայն եմ այդ հարցի համար շատ։ Խնդիրը բոլորովին այդ մոտեցումը չի, այդ մոտեցումը ես խորապես համոզված եմ, հայտարարում եմ, որ որևէ հարց, որևէ տոկոսով լուծել չի կարող, նույնիսկ այն դեպքում, եթե դա ոչ թունավոր է, ոչ էլ, այսպես ասած, չգիտեմ, վնասակար չի, չեզոք, ելքից դուրս բերել, նրանք չեն կարող, ինչու համար, որտեղ գաղտնիկը բարձր տեսակի ալուրի մեջ է, եթե դուք նրան չեք ապահովում, այդ սեղանի կամ թեպի այդ կճեպնել լուսանցքի մարսողության համար, դու կոշտ բջջանյութ պեկտին թեպային խառնուրդներ, եթե դուք չեք տալի, ապա նա չի վերամշակվում այնտեղ, ապա ինչ ուզում եք խառնեք, չեք կարող դուք դուրս բերել ելքից որևէ հիվանդի, որևէ հղի կամ ուռուցքով, որևէ բանի, տարածյորեն այդ հնարավոր չէ, դրա համար հույսը գեք չդնենք այդ գտորի վրա, անում են անեն, եթե այդպես որոշել են, այդպես խառնելու են, աստված իրանց հետ, ես ոչինչ չունեմ ասելու, դուք պատկերացրեք, որ դուք նստած եք բոլորը այստեղ, բոլոր Հայաստանի աղջիկները և կանայք այստեղ են հիմա, պատկերացրեք դու նստած եք, ես կասեմ, հանեք այդ ձեր ջրալի ճաշատեսակներ մեջից, մտցրեք կոշտ բջջանյութը, գնացեք նույնիսկ պարկով, վերցրեք մաքուր ալրաղացներից թեպը բերեք, և ինչ որ ձևով ուզում եք թխվածք սարքեք, գաթա պատրաստեք դրանից, ուզում եք ասենք
գտնելը, ասենք որ պատրաստում են, ասենք բողկով, կարելիա եւ գազարով եւ դդումով գտնելներ հրաշալի սննդարար բաներ լինում եւ կոշտ է, բողկով սարքում են, ասենք կոշտ է, թե փխարնում են։ Ապա այդ դեպքում ֆոլատատուն, ոչ միայն ֆոլատատուն, ոչ միայն երկաթը չկա ձեր օրգանիզմը, մեր օրգանիզմը, որևէ մի անհրաժեշտ մակրո եւ միկրոտարը, որը չսինտեզվի մեր հաստաղիքներում, եթե այնտեղ առկա է կոշտ բջջանյութը, չկա այդպիսի հնարավոր բան։ Ես ուղղակի ասում եմ, որ դուք դա հասկանաք, հասկանաք, որովհետեւ շատ կարևոր է այսօր այս խոսակցությունը, եւ չգիտեմ ինչ չափի կարելի էլ բացատրել, ես չգիտեմ ինչքան անենք, որ հասկանալի լինի ես բոլորը։ Ուրեմն, պարոն Սարգսյան, եթե ամփոփենք այսօրվա մեր ասուլիսը, մենք հիվանդությունների ծանրադարձան քաղցկեղին, ինֆարկտին, հիպերտոնիայի եւ ցանկացած ձեր ասելով բոլոր հիվանդությունների առաջացման պատճառը խիստ սխալ սննդակարգն է, ճիշտ ծնվելու դեպքում մենք ձերս կմնանք այդ հիվանդություններից, եւ հետագայում նորից շարունակաբար ճիշտ ծնվելու դեպքում ձեռքերը դրեք սարքերը։ Նաև չենք ունենա այդ հիվանդությունները, իսկ դրա համար բավականին մեծ աշխատանք է հարկավոր, ըստ ձեզ։ Մշտական, որպեսզի ինֆորմացիան բարբերական, որպեսզի մենք վերշգիտակցենք եւ մենք, այսպես ասած, մեզ ինքներս պահպանենք, մենք ունենանք այդ մեր ասուլիսների միջոցով, որը ունենանք, այո, ձեր ասուլիսները, շատ, ես շատ այսօր գալիս եմ, ես շատ սիրով եմ ձեզ մոտ եկել, աղոտ Տեր Աստված, հնարավորություն թող լինի գիտակցման, մեր ժողովրդի գիտակցման խնդիրն է, մի բժշկական կամ դեղատնօրինի ծայրահեղ դեպքում մենք կարող ենք մտնել դեղատուն, ծայրահեղ դեպքում գնանք բժշկի, ինչու բանը հասցնենք այնտեղ, որ դանակը ոսկրին հասնի, նոր մենք դիմենք բժշկի։ Իսկ հիպերտոնիան դա առանձին նորից իսկապես նյութ է, ընդեղ կարևոր բաներ կա, որ այսօր մենք չենք խոսել, կամ բրոնքյալ ասմա, կամ ասենք այնպիսի հիվանդություն, ինչպիսին խոլեստերինի կուտակումն է մեր օրգանիզմում, դրանք բոլորը այնքան հեշտ բուժելի է, հիպերտոնիան զարմանալիորեն արագ կարելի է ընդամենը մեկ ժամում կամ կես ժամում կարելի է 250 արյան ճնշում միջեցնել 120-130-ի։ Տեսեք, բաներ կա, որ այդպես է, դա իմ աշխատանքի հսկայական փորձն է։ Ճնշման բարձր ճնշում ունենք այս պահին, ինչ որ մեկին ուզում ենք օգնել, ունի բարձր ճնշում եւ պետք է անվնաս, ինչ որ առանց դեղորայքային միջամտություն, անպայման անվնաս։ Ինչպես է, ինչ է առաջացել։ Եթե այդպեսի քրիտիկական վիճակը, ասենք ես հայտնվել եմ հիվանդի մոտ, նույնիսկ վտանգը, ես վախենում եմ արդեն հանկարծ, թե չպարալիզվի, որովհետև ճնշումը 250-ի է հասել, հա, նույնիսկ մտածում ես չես հասցնի դեղորայքը նույնիսկ շպրիցով հանել, հա, այդ ժամանակ ես առաջարկում եմ արտաշնչել, շունչը պահել, եւ նա պահում է մի քանի վարկյան առաջի անգամ, ես ձեռքով պահում եմ պուլսը, եւ նորից լավ է, լավ է, ապրեք, դե լավ, նորից մի փոքր շնչեք, արտաշնչեք, ավելի փոքր ավելացրեք շունչը պահելը, եւ նա պահում է 10, հետո 20 վարիկյան, հետո 30, երբ ասենք մոտարպես 20-25 րոպեի ընթացքում ես կարողանում եմ հասցնել 1.5 րոպե արտաշնչումից հետո, հիվանդը անում է այդ 1.5 րոպե պահելու դեպքում 20-25 րոպեի ընթացքում ճնշումը իջնում է նորմալ, հետևաբար ճնշման բարձրացման առաջին պատճառը դա թթվածինն է, այդ հրեշավոր թույնը, եթե նորմայից ավել է, թթվածինը մեծագույն թույն է, եթե նա նորմայից ավել է, իսկ ինչու է նորմայից ավել, ասենք բարբերական հիվանդության ժամանակ շատ նորմայից իրոք բարձնոպա է տալիս, որովհետև թթվածինը այրող նյութ է, այսինքն այդ աղբը այրող, օրգանիզմի մեջ պահանջարկ է առաջանում, որպեսզի ինքը դուրս գա այդ ելքից, պետք է թթվածին շատ լինի, որպեսզի այրումը շատ լինի, բայց օրգանիզմը շատ զգայուն է, հատկապես մեր ուղեղը թթվածնի նկատմամբ, անչափ զգայուն է, ուղեղի համար նա թույն է, ուղեղը թույլ չի տալի եւ առաջանում է սպազմը, առաջանում է նոպա, առաջանում է բրոնքյալ ասթմա, խեղդվում է մարդը, երբ որ թթվածինը ավելցուկ է տալի, թթվածինը բրոնքյալ ասթմայի
պատճառը թթվածնի ավել ցուկն է ոչ թե պակասը։ Դեսեք նորից պարադոքս է ստացվում, թվում է թե պետք է խեղդվողին թթվածնի բարձ տալ, այդ վեցիր կամ կսպանես կամ նոպայիս դուրս չի գա, հասարակական չի տա։ Սա կարևոր, կարևոր։ Իսկ դեպքում մենք սովորաբար հիվանդների մաքուրոթի ենք անում, որ մի փոքր են շնչի, արտաշնչի մաքուրոթ։ Դե հանում եք, որ մի ձևով դուրս է գալիս, բայց տառապանքը մնում է, տառապանքը մնում է։ Իսկ ինֆարկտի դեպքում ինչ խորհուրդ կտա։ Ես նման բան եմ որ տալիս։ Չլսեցի, ինչպես։ Ահա, շատ լավ, ջերմուկը թանով մի իսկապես մի կատարյալ թյուրիմացություն է, և բազմատև հիվաններ, բազմատև արյան ճշում ունեցող հիվաններ ինձ ասել են, վերի որտեղ խոսել են, հասկացել են, թե ես ինչ տեսակ եմ մոտ են, իմ տեսակը, որ հասկացել են, ասել են բժիշկ, ձեր բժիշկները մի տունը քանդեցին, ես 10 տարի կոտորվանք ջերմուկը մածունով խմելու։ Մեծագույն թյուրիմացություն է դա, ինչու համար, նախ ընդեղ մածունը թթու, ջերմուկը հիմք, դուք իրար խառնում եք և առաջանումը հետաղ օրգանիզմը անպետք աղեր են առաջանում ռեակցիա, այդ մեկ։ Երկրորդը, մածունը այնքան հզոր պես ներխուժում է օրգանիզմը որպես մանրենների հարձակում, որտեղ մածունը դա կենդանի մանրենները, դու գիտեք, չէ՞, հավանաբար։ Հա, և նա օրգանիզմը ընդունում է որպես միկրոբների ներխուժում, և ամբողջ ուղեղի արյունը իջեցնում է շուրջ աղեկային տարածություն, որպեսզի այդ ներխուժումից ինքը հանկարծ չանցնի ներս, աղեկների պատերից ներս չանցնի, և հարկադրված այդ խեղճ ու կրակ այդ հիվանդի մոտ, եթե այդպես թույլ տանք ասելու, արյունը իջնում է և ճնշում ինչ որտեղ իջնում է, որտեղ ամբողջ արյունը գնում է դեպի աղեկների բրկության, կարծեք սոս արձագանք է դա, սոս արձագանք է, բայց երբ որ անում են հարցերը չլուծվում տարիներ և այդպես հիվանդը ոչ ապրում է, ոչ մեռնում է, սա մեծ ողբերգություն է իսկապես, և ես շատ ցավում եմ այդ հիվանդների համար, ամեն ինչ անենք ապրենք, արյան ճնշումը տարբեր ծագում ունի, որոնցից ամենադժվարը դա երիկամային արյան ճնշումն է, որը պետք է սկզբի ձեռնարկեք, այլապես շատ դժվար կլինի բուժելը, երիկամային արյան ճնշումը, շատ դժվար է, ինչպես անալիզներից ճնշման, հետո ճնշումը, եթե իմ, ասենք ես մեթոդներ եմ կիրառում, ինձ համար շատ հեշտ է ճնշումը իջեցնել, եթե մարդը հասկացող է, բայց եթե հանկարծ ինչ չհաջողվեց ճնշումը իջեցնել, ապա երիկամների ես ստուգումից, հետո ես պարզում եմ դա երիկամային, դրա համար ասենք թե մոտարապես մի 10 կամ 20 անգամ ես ավելի շատ պետք է ճանկ էներգիա դնեմ, որպեսզի ես կարողանեմ երիկամային արյան ճնշումից ազատեմ մարդուն, դա մեծ աշխատանքի ավելի պահանջում, քան մնացած դեպքեր շատ հասարակ ձևով կարելի է բրոնք խելացման, կարելի է չափազանց հասարակ ձևով դուրս բերել նոպայից հիվանդի, և օրինակ մի հասարակ օրինակ եմ ես բերեք, ինչպես կարելի է հիպերտոնիկ հիվանդի ճնշումը իջացնել, ասեցինք այդ շնչառական պահը կարող ենք անել, բայց մարդ կարող է դրան չենթարկվի կամ վախենա։ Եթե պետք է չի ենթարկվի, եթե կողքը նստացեք որպես բժիշկ, հնարավորա մեկ բաժակ ջուրը ավելի շուտ շնչառական այդ վարժությունից, ուրիշ ինչ է առաջարկում, բացի եթե դուք շնչառականը իմ ձեռքից վերցնում եք, ապա ես պետք է սրսկում անեմ, ասենք թե չէ, ուղղակի դուք այնպեսի բան եք ասում, շնչառականը պետք է նախ հասկանալ, չքաշել պահել, որտեղ հիվանդին բնական ինչ-որ բանով օգնելը ավելի հեշտ է ստացվում, կամ ասենք հակառակ դեպքում դիմակ դնել գոնե շնչածը մի մասը հետ գնա, թուլացնել մկանները, մի փոքր շունչը պահել, թե գուզ մի փոքր, քիչ-քիչ օդի մուտքը փոքրացնել, դուք էլ բժիշկ չեք, կլինի տատիկը կհիվանդանում, դուք կասեք և կտեսնեք, ինքներդ կզարմանաք, բայց եթե փորձենք դիմակ դնել, քիթը փակել, արդեն դա թութը պավորություն, եթե դիմակ դնենք, որ փակենք, ինչ-որ թթվածնի հոսքը դեպի օրգանիզմ, հաստատ տատիկը դա այլ ձև կհասկանա, չէ, ես նկատի ունեմ արտաշնչած CO2-ն է ճնշումիցնողը, CO2-ը ճնշումիցնողն է, դրա համար CO2-ը արտաշնչում եք, մի փոքր հետ տանի, այդ առումով, ես ինձ հասկացաք, չէ՞։ Լավ, պարոն Սարգսյան, այսօր այսքանը ամփոփենք, փորձենք ձեր խորհուրդները առաջ հերթին մենք ինքներս իրականացնել և կողքի մարդկանց էլ խորհուրդ տանք։ Միբար է, 15-20 օրից հետո ինչ է, որ տենց է չիմացա։
Ինչու ասեք 10-ից 20, ինչ են չհասկացա։ Դուք ասացիք այնտեղ 20-ը կարող եք ես գերակա։ Մինչև 20 օր։ Հետո գնացիք էլի հիպերտոնիայի հիվանդությունները ու էլի այդ մնաց։ Չէ, ոչ թե 20 օր, այսինքն եթե դուք 15-20 օր անում եք, հետագայում դուք սովորում եք, այլևս քաղցի զգացում չի առաջանում, նայած հետո դուք շարունակում եք այդպես ապրել։ Ոչ թե դա կուրս չէ ձեզ համար։ Դա սկզբունք է, ուղղակի 15-20 օրը նրա համար, որպեսզի ձեր օրգանիզմը ադապտացիա ենթարկեք դուք, սովորեցնեք ձեզ, ձեզ այդպես կրթեք, այդպես դաստիարակեք, որ նա ձեզ ենթարկվի, ձեր գիտելիքին օրգանիզմ, դա մեքենայի նման բան է։ Քրոնիկ հիվանդությունը կարելի է ստամոքսի հակացում չունի։ Դա հակացում չէ, որ բեբար հակացում չունի։ Ծանրագույն հիվանդների սառույցի ջուրը քացախով հակացում չունի։ Ես այնպեսի բաներ եմ ասում, որ հակացում չունեն։ Ուղղակի հակացում չունի։ Ինչի՞ չի կարելի առավոտյան։ Ասեցի վիտամին C-ն շատ է։ Այս այն տեսակետը, որ վիտամին C-ն շուտ է սպառվում եւ ոնց որ չի սպառվում, եթե Հայաստանի ինչ մի կտոր կաղամբի կտոր ուտեք, դուք ապահովում եք ձեր վիտամինը, մի տերև ուտեք, կանաչի մի ինչ-որ մարոլ մի ինչ-որ մի բան ապահովեք ձեր վիտամինների բանի բալանսը, վիտամինայի, մի կտոր պամիդորի կտոր ուտեք, ապահովում եք, ինչ էլ ուզմալի, ուղղակի չճարաշել ցիտրուսայինները, պատահական գիտեք ինչ երեխային ասենք կարելի է, պատահական ասենք մամա մի ուզում եմ, դե ուզում եք մի կարեք կառնեք մի ապեսին գտակ, երեխան ոչինչ չի պատահի, մի անգամ գուտի խոստ մաման խոստանում է, չի ասում չի կարելի խոստանում է, բայց արդեն կամաց կամաց կտրվում է, այսինք դուք կարողանում եք, եթե դուք չկարողանաք, ով է անելու, ես չգիտեմ, իմ ամբողջ հույսը Հայաստանը, եթե պետք է փրկվի, դա աղջիկներն ու մայրերն են, ուղղակի ես ինքս դա խորապես ապրում եմ այդ երևույթը, միայն կամ դուք կամ ոչ ոք, հետո բացի դա չգիտեմ, դուք ծանոթ եք դուք, որ կանանց էներգիան, գալակտիկական էներգիան, կանացի էներգիան փակված է եղել տասնյակ հազարավոր տարիներ, 12 թվականից հետո բացված է կանացի էներգիայի հրաշքը, եւ ահա առաջնությունը տրվում է գեն տղամարդ գեղեցիկ փոխհարաբերությունը մոտ ապագայում, դրա համար գինը պետք է, ինչա՞, կանաց գործունեությունը գնալով ավելի հանդլայնվել, հակամարես ավելի շատ է, եւ ակտիվ եւ նահամ եւ առաջանում է, ոչ թե կոնֆլիկտ է առաջանում, չէ, մայրիշխանություն չի, այլ համագործակցություն է, ինքնաճանաչում, ինքնաճանաչման ճանապարհով աստվածայինի ճանաչում, ինքը ձեր միջով ճանաչում եք աստվածը, ինչ բանի աստվածայինը, դուք ճանաչելով ձեզ, դուք ճանաչում եք, իսկ որպեսզի դուք ձեզ ճանաչեք, առաջին անդրադառնում եք ձեր այդ ֆիզիկական մարմինը մաքրելուց, որպեսզի ճանաչի, որ կարողանա բջիջը մտածել, կարողանա բջիջը, կարողանա ընկալել աստվածային այդ իմպուլսները, եւ դուք կարողանաք լինել, որքան կատարելը չի, այնքան լինել, կարողանալ լինել ինքները ձեր մեջ, եթե դուք եղաք, ապա դուք լույս եք դառնում եւ լույսը տարածվում, սա կարեւոր է, որ դա մենք իմանանք։ Դուք ասում աստվածային երեխաներ կծնվեն, եթե էլի սննդակարգ, այո, շատ է, ինչպես հետեւի, ինչպես, այս կա, ես ինչ էինք խոսում, ես կամ չէ, դուք ասում եք պետք է, բայց չէ, բայց չէ, որ ես այդ ասացին, որքան հնարավոր է, մենք այսօր ասացինք, թվարկեցինք, որքան, ինչ էլ որ իմ ասած դուք լսել եք, որը որ հասկացել եք, անեք, այն մեկն էլ լավ չեք հիշել, ապա միևնույն է հասկանալու եք արդյունք։ Լավ, Արուս Սարգսյան, շնորհակալ ենք շատ, կարծում եմ մեր թեմաները կլինեն շարունակական եւ մամուլի միջոցով էլ կփորձենք այս ամեն ինչը փոխանցել։ Կներեք, նույնիսկ այս խոսակցությունը, որ մենք խոսում ենք այսօր, եվ դուք ինձ ասենք առիթ եք տալիս, հնարություն եք տալիս խոսելու, այդ դեպքում մենք միևնույն բանի մասին էլի ենք ասում, ես դրան համաձայն եմ, հա, մենք պետք է ասենք այնքան միջակայք, ոչ թե մենք, այո, ոչ թե նույն այսպես ասած կրկնում ենք, եւ այն կոնտեքստով նորից անդրադառնում ենք նույն թեմայի մասին, նույն թեմայի մասին անդրադառնում ենք դրան, կարծեմ հաջորդ տարի այսօրը գուցե ամփոփենք, թե տարվա ընթացքում քանի մարդու ենք, թե չհիվանդանալու կամ հիվանդներին օգնել, որպեսզի առողջանան։